Hardcore'a baktım, sırf korktum ben de. Ama peki hostovanım var. Yes, esor şey batırastım. Astrof hoske karuzelu. Orta fanlı dekbaya bançer asıl. Verçin opeyin. Ve bu dekbaya rama asıl. Aşkım batırastaş çömekir. Bak, aslat sırtiset hosela. Mi kanyol araç, mi hatvatsum. Mi hatvatsov astrof hoskiz. Ramasın hosen. Հոգիստեն հետ թեմայով։ Հարապես մեր կյանքում մենք ինչ-որ անում ենք, պետք է պետք է պերսպեկտիվա ունենալ, այդ գիտեմ էդի հայերեն։ Հեռանկար։ Հեռանկար, շնորհակալություն։ Պետք է այդ հեռանկարի տեսանկյունից նայենք։ Աստված ինչ որ անում է մեր հետ, աշխարհի հետ, մարդկության հետ, իր հեռանկարը այդ հավիտենականությունն է։ Մենք շատ կարճ կարող ենք, անալիզաներ շատ կարճ կարող ենք տեսնել, բայց Տեր Աստվածը ինչ որ անում է այդ հեռանկարով, այդ պերսպեկտիվայով անում, հավիտենականության մեր մեջի, ուրեմն եսը փչացնելու, Քրիստոսի թագավորությունը շատացնելու, ուրեմն հեռանկարով է նայում։ Մարդիկ ցավոք սրտի այդպես չեն անում։ Օրինակ, շատ հեռու չգնանք, վերցնենք մեր հարազատ Սովետը։ 1917 թվին, որ հեղափոխություն էին անում, և ուզում էին երկրի վրա երջանիկ մի կյանք կառուցել, և իրանց նպատակներ ոչ միայն այդ հատված, այլ ամբողջ աշխարհը, ուրեմն այսպես հավասար կարգեր կառուցել և այլն, եթե այդ մարդկանց ասեին ձեր արած ընդամենը 70 տարի է ապրելու, են մարդիկ, որոնք անկեղծ մտածում էին, որ հավիտենական երջանկություն են սարքում, միգուցե մտածեին։ Հիտլերը, որ իր հազարամյա թագավոր կայսրությունը կամ իրանց բառերով գերմաներին ասած Ռեյխը սարքում էր 35-6 թվերին, եթե իրան ասեին, քո սարքած հազարամյա Ռեյխը ընդամենը 10 տարի է ապրելու, միգուցե մտածեր այդ բանը անելուց առաջ։ Բայց մարդիկ չեն մտածում, ինչի համար, գիտեք, որտեղ իրանք ստեղ մենակ մարդկային արշ չի, ստեղ նեղի հոգի կա, սատանակա, որը դրդում է մարդկան ստենց բաներ անել, անճարև գաղափարներ, լավ գաղափարներ, տաղանդավոր հեռանկարներ, բայց իրականության մեջ մենք նայելով պատմությունը տեսնում ենք այդ հեռանկարները ինչ էր, ինչքան, օրինակ Սովետի երջանիկ կյանքի հեռանկարը տարբեր հաշվարկներով 60-ից 80 միլիոն մարդու կյանք ախորել։ Ֆաշիզմը Հիտլերի ամբողջ Եվրոպայում, Սովետում և այլն էլի մոտավորապես կան Սովետից 40 միլիոն մարդ ամեղ է, 20 միլիոն էին ասում, բայց հիմա ասում եմ 40, չգիտեմ, որ նա ճիշտ որ նստա։ Ու 20 էլ վերցնենք, ինչ է 20 միլիոնը քիչ է, այդ 20 միլիոնը պիտի երեխաներ ունենայի, ինչ է, այսինքն այդ տարիների ընթացքում դրանք հսկայական թվեր են։ Եվ Աստված այդպես է նայում։ Եվ երբ որ Կայինը Աբելին սպանեց, ասում է քո եղբոր Արյունը կանչում է ինձ երկիրվեց, բայց սկնագրում գրած է Արյունները, այսինքն ամբողջ սերունդը Աբելի կանչում է, այն ինչ որ Աբելիս պետք է լիներ, այդ ամբողջ սերունդը կանչում է Աստծո։ Աստծո համար մեռած մարդիկ չկան, նրա համար բոլորը կենդանի են։ Եվ եթե այս պերսպեկտիվայով մենք հայերս նայենք մեր պատմությունը, կտեսնենք, որ մենք շատ-շատ ենք սայթաքել, բայց մենք որպես քրիստոնյաներ, եթե նայենք քրիստոնեական եկեղեցիների պատմությունը, 1000 տարի առաջ, 1500 տարի առաջ մարդիկ լուրջ վիճում էին, շատ մեծ այսպես հակառակություններ կար եկեղեցիների մեջ, նույնիսկ այն աստիճանի, որ այսպես պատերազմներ էին անում, իրար էին սպանում, բան, այսօր նայում ենք այդ 1000 տարի անցել կամ 1500 տարի անցել, նայում ենք և տեսնում ենք, որ դրանք չարժել այդ Արյունը, այդ բանը,
այդ մի քանի հարցի համար, որ հետագայում ուրեմն ավելի խաղաղ ձևով լուծվեց, բայց ամեն դեպքում այդ պահին մարդը մտածում է, որ ինքը շատ կարևոր բան անում, ինքը շատ ուրեմն հստակ բան անում, որտեղ այդ հեռանկարը իր շատ կարճ է եւ ինքը չի հասցնում Աստծուն։ Աստծուն չի հասցնում հերիքին, նրա հոգին էլ հիանացնում է դուսեն ծառա, ունեն ծառա։ Եվ մարդիկ ամենահանճարեղ, ամենաբարի գաղափարների համար ամենաստոր արարքների են պատրաստում։ Ինչպես ասում են, նպատակները արդարացնում են միջոցները, եւ ամենահսկանչելի նպատակները, ամենաստոր միջոցները արդարացնում։ Վերջերս հեռուստացույցով մի հատ հաղորդում էին նայում, ինչպես են կարմրամորթներին ավետարան քարոզել, շատ հաջող ավետարան են քարոզում, բայց եղել են նաև տարբեր դեպքեր, երբ որ կարմրամորթներից ոմանք չեն ուզել, ուրեմն ավետ դարձի գալ, սրանց ուրեմն ստրկացրել են, վառել են, եւ այլն, եւ սրանց ղեկավարը, մոռանալով Քրիստոսի պատգամը, սիրո եւ ողորմության եւ ներելու, այսպեսի մի լոզունգ է օրինել, որ շատ հայտնի աշխարհում, երևի լսած կմեկ, փայտերով ուրեմն հնդկացիներին կքշենք դեպի երկնքի արքայություն, այսինքն այնքան կծեծենք, բոլորին կմցնենք երկնքի արքայություն։ Այս բաները ասում եմ, որպեսզի հիմա այս հատվածը, որ կարդանք, ես ինչ որ խոսացի, Աստված սրտիս հետ խոսած այս հատվածը կարդալուց, միշտ կարդացել եմ, միշտ իմացել եմ ինչի մասին է խոսքը, բայց գիտեք, Աստծո խոսքը իրար գիրոք, որ կենդանի խոսքը, մեկ էլ ասած մի հատ մեզ տեսանկյունից ես հասկանում, որ այսինքն Աստված է բացում, էլի մենք չենք կարող հասկանալ, Աստված ունի ցես բացումը, որպեսի ուրեմն մի քիչ ուրիշ տեսանկյունից սկսենք նայել, հենց այդ հեռանկարային տեսանկյունից, քանի որ չէի մանում, որ քարոզելու եմ, ակնոց չեմ բերել, ոչ էլ սենսարվից կարդամ։ Սա ուրեմն թագավորների երրորդ գիրքն է, երկրորդ գլուխը։ Երբ Դավթի մեռնելու օրերը մոտեցան, իր որդուն Սողոմոնին պատվիրեց ասելով. «Ահա ես ամեն երկրի ճամփան եմ գնում, ուստի ուժեղ երիր, և քեզ որպես տղամարդ դրսևորի»։ Եվ պահիր քո Տեր Աստծո պատվիրանները, որպեսզի նրա ճամփաների մեջ կայլես, ու նրա կանոնները, պատվիրանները, օրենքներն ու վկայությունները պահես, ինչպես Մովսեսի օրենքի գրքում է գրված, որպեսզի ինչ որ անես և ուր երեսը շրջես, հաջողություն գտնես, որպեսզի Տերը հաստատի իր խոսքը, որ իմ մասին ասել էր, թե եթե քո որդիները իրենց ճամփաներով ուշությամբ ընթանան և իմ առջև ամբողջ սրտով, ամբողջ հոգով ու ճշմարտությամբ քայլեն, Իսրայելի աթոռի վրա քո կողմից մարդու պակաս չի լինել. Դու գիտես, թե ինչ է արել ինձ Շարուեայի որդի Հովաբը, և ինչ որ արեց Իսրայելի երկու զորա պետներին, Նեերի որդի Աբելներին և Եթերի որդի Ամեսիային, նրանց սպանեց ու խաղաղ օրերում պատերազմի արյուն թափեց, և իր մեջքի գոտու և ոտքերի կոշիկների վրա պատերազմի արյուն ցրեց։ Ուրեմն դու իգործ դիր քո իմաստությունն ու նրա ճերմակ մազերը խաղաղությամբ մի իջեցրու գերեզման, բայց գավառդացի Բերեզենի որդին ողորմություն արա, և թող նրանք քո սեղանից ուտողների հետ լինեն, քանի որ երբ ես փախար քո եղբոր Աբսալոմից, նրանք ինձ մոտ եկան. Ահա Բարուկիայի Բենյամինյան Գերայի որդի Սեմեին քեզ մոտ է, նա իմ մանային մնացած օրը ինձ ծանր անեսք տվեց, բայց երբ ինձ դիմավորելու համար հորդանան միջավ, տիրոջով երդվեցի նրան ու ասացի, քեզ սրով չեմ սպանելու, բայց դու նրան անմեղմի համարիր, քանի որ խելացի մարդ ես ու գիտես, թե նրա հետ ինչպես ես վարվելու, և նրա ճերմակ մազերը արյունով իջեցրու գերեզման»։ Դավիթը ննջեց և իր հայրերի հետ թաղվեց Դավթի քաղաքում։ Այս հատվածն էի մարդում Աստծո խոսքից, ես երկու մարդկանց մասին, որ Դավիթը իր մահիճի, իր մեռնելու գերեզմանի անկողնու մեջ Սողոմոնի պատվեր է տալիս, ի հավելում են բոլոր պատվերների, կարևորագույն պատվերների, որ Աստծո պատվերները կպահես, Աստծո պատվիրանները կպահես, Մովսեսի գրքում գրած բոլոր օրենքները կպահես,
եւ այլն, որպեսզի քո թակավորությունը երկար լինի, Աստված քո ստացել է Դավթին, որ քո սերունդը երբեք Իսրայելի տան վրա թակավոր պակաս չի լինելու, բայց միշտ պայման է Աստված, Աստված որ խոստում է տալիս, միշտ պայման է տալիս, եթե պահեն իմ օրենքները, եթե պահեն իմ պատվիրանները, այսինքն այդ բանը տեսնելով Դավիթը Աստծո խոստման հեռանկարը, Աստծո խոստման հեռանկարը ուրեմն տեսնելով Դավիթը Սողոմոնին պատվեր է տալիս, ոչ միայն Սողոմոնի համար, այլև իր բոլոր սերունդների համար, որ Աստված Աստծո խոստումը կատարվի։ Եվ այստեղ տեսնում ենք այս երկու հետաքրքիր պատգամ, երկու մարդու մասին, որոնց անպայման պետք է սպանել, չպետք է թողնել, որ իրանք իրանց մահով մեռնեն։ Առաջին մարդը, որի մասին պատգամ է տալիս, Հովաբը։ Ով էր Հովաբը? Հովաբը Դավթի ազգականն էր, մոտիկ ազգականը։ Կարծեմ մորկուրի տղան։ Ես չեմ հասցել ստուգել, բայց կարծեմ մորկուրի տղան էր, կամ հորեղբոր տղան, մորկուրի տղան էր կարծեմ։ Եվ բացի դրանից Հովաբը Դավթի սպարապետն էր։ Եվ կարծում ենք Հովաբի մասին, շատ քաջալի մի զինվոր էր, ինչ որ դժվար տեղ է լինում, Դավիթ իրան էր ուղարկում և հաղթում էր, և ուրեմն այդ Իսրայելի թագավորության հարկը ավելի ու ավելի էր ուրեմն զորացնում։ Հովաբը նաև այն մարդկանցից էր, երբ որ Դավիթը փախել էր Սաուլի երեսից, այդ ժամանակ զորախումբ էր ստեղծվել, Դավթի կողքը մարդիկ էին հավաքվել, Հովաբը դրանց գլխավորն էր, այսինքն այդ Դավիթի նեղության օրերից, մինչև թագավոր դառնալը, թագավորության ժամանակը, Հովաբը միշտ այսպես Դավթի աջ ծառտ էր։ Հիմա, այս մարդուն Դավիթը ասում, այս մարդու մասին Դավիթը Սողոմոնին պատվեր է տալիս, որպեսզի նրան սպանի։ Ինչի համար երկու բան ասում։ Ասում է երկու մարդ կար, որոնց նա սպանեց Իսրայելի երկու զորապետներին, Նեերի որդի Աբելներին և Հետերի որդի Ամասիային, նրանց սպանեց խաղաղօրերում, պատերազմի արյուն թափեց և իր մեջքի գոտու և կոշիկների վրա պատերազմի արյուն ստրսկեց։ Հովաբը պատերազմի մարդ էր, իր գործը արյուն թափելն էր և անընդհատ ինքը արյուն էր թափում։ Ինչա Դավիթը հիշում հենց այս երկու դեպքը։ Ես ձեզ անկեղծ ուզում եմ խոստովանել, որ ես միշտ մտածում էի, որ Դավիթը ինչքան էլ որ սուրբ է, ինչքան էլ որ Աստծո սրտով մարդ է, բայց ինչ որտեղ հինուխտի մտածողությամբ վրեժխնդրությունը ուզում է իր վրեժխնդրությունն ախոսում այս հատվածում, որ անպայման ուզում է մուրհանում, թե իրա, թե այն մարդու, որ իրան անիծել էր։ Բայց ես անգամ որ կարդում էի, Աստծո Սուրբ Հոգին ինձ ասեց, քո կարծիքները մի կողմ դիր և ուշադիր կարդա ինչ ա գրած։ Եվ երբ որ ուշադիր կարդացի նաև Սողոմոնի ես, Սողոմոն երբ որ Հովաբին սպանում էր, այսպես էր ասում։ Սողոմոնը արդեն հրամայր էր Հովաբին սպանելու և ասում էր, Տերը նրա թափած արյունը նրա գլխի վրա կշրջի, քանի որ նա առանց իմ հոր Դավթի գիտության երկու իրենից արդար ու լավ մարդկանց Իսրայելի զորքերի հրամանատար Նեերի որդի Աբելների և Հուդայի սպարապետ Հետերի որդի Ամասիայի վրա հարձակվեց և նրանց սլով սպանեց։ Այստեղ կարծես այս բանալին էր այս բանի Դավթի խոսքը, իրենից լավ և իրենց ավելի արդար մարդկանց սպանեց։ Այստեղ Հովաբի շարժանքը գիտեք որն էր, այս պատմությունը, որ մենք կարդանք կամ հիշենք, Դավիթը այս առաջին մարդու մասին, որ գրված էր, սա ուրեմն Սաուլի որդու սպարապետն էր, երբ որ Դավիթ Հուդայի վրա թագավոր էր, սրանք Իսրայելի առանձին էր, և այս սպարապետն էր, և շատ հզոր, զորավոր պատերազմող էր, և Դավթի հետ ուղ տարեց, ասեց կմիանանք իրար, ամբողջ Իսրայելը, և Դավիթ ասեց, այո, ես քեզ սպարապետ կնշանակեմ։ Հովաբը այս բանը լսելով, գնաց և այս մարդուն սպանեց, գիտեք ոնց սպանեց, խաղաղության մեջ այս մարդը չէր իմանում, գնաց միամիտ խաբեց և սպանեց, գրած այդ մանրամասն պատմությունը, եղբայրս ասելով, այս երկրորդ մարդը նորից Դավիթ ուզում է սպարապետ նշանակել,
Հովաբերնի գնաց, կապեց, նույնիսկ գրած ասում համբուրեց, որոնքից բռնեց համբուրեց եւ սուրը փոխեց փորոդիկը եւ թափեց։ Շատ նման Հուդայի համբուրին Հիսուսին։ Այս հոգին, որ Հուդայի մեջ երեկավ ասես վարդապետ, եղբայրը սպան եւ համբուրեց Հիսուսին եւ սպանեց այդ համբուրը, նույն բանը Հովաբ նրան, սրա մեջ ուրեմն նախանձի չարության առաջինը լինելու նրանի հոգին էր գործում։ Ինքը լավ զորապետ էր, Դավթի կողքին էր, բայց ինքը իր պերսպեկտիվան, իր ուրեմն առաջնահերթությունը, իր հեռանկարը, իր հեռանկարը ընդամենը իրանով ավարտվում էր։ Ես պիտի լինեմ սպարապետ, ես պիտի լինեմ առաջինը, ինձ եթե իսկ այդ հեռանկարը ի՞նչ ա, ուրախ ա, գործողության, եթե ինձ մեկը լավը կա, ես դրան պիտի սպանեմ, պետքա ոչնչացնեմ։ Բայց այդ հեռանկարը Աստվածային, այդ ասես հասարակ պետություն չէր, դա Աստծո ժողովուրդն էր եւ Աստծո թագավորությունն էր Իսրայելը այն ժամանակվա եկեղեցին էր այսինքն։ Եկեղեցու մեջ իրանից լավ մեկին տենում ա, մարդը սպանում ա, ինչքան ծանոթ պատմություն ա, չէ՞ մեզ։ Ինչ ա սա, սա անունը կոչվում նախանձ։ Դու կարա շատ լավ քարոզիչ լինես, ընդդիր Աստվածաշունչ իմանաս, եւ դու քեզ առաջինը պատկերացնես։ Մեկ էլ տեսնում ես քեզնից լավ մեկը կա, ինչ ո՞նց ենք սպանում ենք այսօր։ Այդ մարդու հետևից վատբաներ տարածելով, ապացուցելով ուրիշների, որ այդ մարդը ավելի վատն է, քան թե ես եմ, դու այդքան էլ լավ չես ճոգում ինքը այս սրա համար ա, ոչ թե սրա, եւ այլն, այսինքն մեր մեջ ես գզվորտոցները սկսում ա, եւ մենք մեր այդ հեռանկարը կորցնում ենք, որ մենք Աստծո ժողովուրդ ենք, մենք գործ ունենք Աստվածային հավիտենականության հետ, եւ եթե ինձ լավ մեկը եկել ա, այդ լավը իմ համար ա, իմ համար էլ ա, Աստծո ժողովրդի համար էլ ա, մենք սենց իրար կծելով, իրար ուտելով, իրար այսպես բարելով, Պողոս առաքյալը կսպառեք ու վերջացնեք իրանց, իրար։ Եվ սենց վերջացնում ենք իրար։ Մարդիկ դրսից նայելով, մեր մեջ պետք է սեր տեսնեն, պետք է ուրեմն խաղցություն տեսնեն, համբերություն տեսնեն, բայց տեսնում ենք կռիվներ, նախազներ, լարումներ, լավագույն դեպքում ինչ-որ բաներ, դժգոհ դեպքեր մեկս մյուսից, ինչ են տեսնում, որտեղ մենք փոխանակ Աստծո հոգիով այս հեռանկարը տեսնենք, Աստծո թագավորության հավիտենականության, որ ես, դու, եմ մյուսը, երրորդը գնալու ենք, երկինք չեն քուց Աստծո ողորմությունով, ինչ ունենք մենք ստեղ բաժանելու, ինչ տերիտորիաներ ունենք կիսելու, որ չենք կարող իրար հետ կիսենք։ Եվ այսպեսի մարդիկ, նախանձ մարդիկ, որ շատերս այսպեսին ենք ցավոք սրտի, բայց այսօր խոսում եմ, որ մենք Աստծո Սուրբ Հոգին մեր սրտի հետ կպնի, մենք գնանք տունը, մեղական որպեսի Աստված մեզ ողորմի և նախանձը մի կողմ դնենք։ Նախանձն է, որ ասում ասոր Գրիգոր Լուսավորիչը, որ սատանային դրդեց է Ադամին խաբելու։ Եվ ես նախանձի հոգին նեռի հոգին ա, սա Քրիստոսի հոգին չի։ Եվ մենք ուզում ենք ոչնչացնենք, մանավանդ այսպիսի մարդիկս, որոնք ուզում ենք մեզնից մեկ լավը մեկը չերևացնել։ Եվ եթե երևում ա, շատ ենք պատանում դրանից։ Կամ ժողովրդական բառերով ասած հայոց ժողովրդություն, չէ՞։ Շատ շատ մեզ հարազատ ա։ Ուրեմն Դավիթը, որ հրամայում էր Հովաբին սպանել, շատ ճիշտ էր հրամայում, սա Աստվածային հրամայում էր, Սուրբ Հոգուց եկած հրամայում էր։ Հովաբը մի բան արեց, կործանեց Աստվածային թագավորության տարածումը, իրանից լավ երկու զորավարներին, իսկ Աստծո պատերազմի մեջ, երբ որ պատերազմ ես վարում, պատկերացրեք, պատերազմը, չէ՞, հանճարեպ զորավարներ կան, գեներալներ կան, բա մի հոգի, որ մի քիչ լավ զորավար, այդ բոլոր մեծերին սպանում ա, թեկուս հաղթի պատերազմը, բայց ի՞նչ գնով կհաղթի։ Դրա համար մարդիկ պատերազմել են, ով որ լավ զորավար ա եղել, շատ քիչ սպանելի, մարդկային զոհերի գնով հաղթել, ով որ վատն ա եղել, մարդկանց օգտագործել ա որպես թնդանոթի միս։ Եվ հոգևոր պատերազմում էլ նույնն է, մենք հակառակորդ ունենք Սատանա, որը հանճարեղ զորավել է, եւ այդ պատերազմը դրվա մեր հոգիների համար։ Եվ մենք հասկանալով էսի, կամ գոնե բանը, որպես թեորիա, որպես տեսություն, մենք ես բանը իմանալով, պրակտիկայում, գործնականում մենք ճիշտ բան ենք անում, համագործակցում ենք ներմի հոգու հետ, Սատանայի հոգու հետ, ոչնչացնելով մեր եղբայրներին, քույրերին, մեզանից լավ եղողներին, որոնք ավելի լավ կտարածեին Աստծո թագավորությունը, որոնց Աստված օգտագործելով ավելի լավ կտարածեր Աստծո թագավորությունը։
մենք իբրտե ես մեր փոքրիկ ես ճղճիմ ես մանր հարցեր լուծելու պատճառով Աստծո թագավորությանն է եկեղեցում է մեծ ավելներ են կանում եւ այսպես եղել է միշտ որ նայեք եկեղեցու պատմությունը նոր լեվոնը բաներ ասում ոնց են նարեկացում հալածը ոնց են այո ոսկե վերանին հալածը բան ինչ են հալածը տեսնեմ որ իրացից լավ է հա հալածելով ի՞նչ ասաք հիմա ոսկե վերանն էլ ամերվել իրան հալածող թագավորն էլ ամերվել թագավորի կնիքն էլ ամերվել այն մարդիկ էլ ամերվել ովքեր այդ շրջապատում էին հա ի՞նչ ի՞նչ եղավ Կաթոլիկները ուղղափառների հետ են կրվել, հայերի հետ են կրվել, բայց ի՞նչ եղավ Թուրքիան եկան գրավում։ Ոշիվան չեղավ։ Նրանք սա վերա այդ կրվողները։ Այս տեսնեք ցիկլայով որ նայենք ի՞նչ են արել իրան։ Հիմարություն։ Աստծո թագավորությունը տարածելու փողան իրար իրար հետ են կրվել։ Ես հավատացել չէի, այս պատմությունից պատմության դասածուցի ինչ ասում էր, երբ որ բանա Թուրքերը Կոստանդնուպոլիսը շրջապատել են, եկեղեցի ժողովը արել հրեշտակների քանակ էր որոշել այդ ժողովի ժամանակ։ Հետո հետո ոշիվան օկ դիմել են արևմուտքին կաթոլիկների ասեն եթե կաթոլիկությունը ընդունեն կգանք ձեզ կողոպտության չէ ծանոթեր ասեն ավելավա թուրքի բանը ծուրբան չգիտեմ այդ հայերը ոնց է խոսքը պապի հասակը եւ հանձնվել են թուրքերի ինչ եղավ այդ կաթոլիկների այդ ղեկավարներն են դեռան այդ բողոքական այդ բաներն ուղափառներն են դեռան այս թուրքերը դե մինչև հիմա այս է հեռանկար չտեսնելը այս է եկեղեցում էր բաժանում էր իրան գծել իրան ուտելը ես պետք է հավտեմ իմ իշխանությունը պետք է լինի հանդե հիմա հեշտ է մեծերին քննադատել այդ մարդկանց քննադատել այդ մարդկանցից մեծ մասը հավաստիացնում եմ ձեզ որ այդպես ինչ որ մտածել են իրանք շատ ճիշտ բան են արել չեն կարող ասել այդ երկը չի թողել իրան գրեն Աստծո ձայնը մոռացել են հավատարը բայց մենք այսօր մենք սովորական մարդիկս որ մեզնից ոչինչ կախված չի սովորաներ ոչ մենք պետական այլեր ենք ոչ ինչ որ մեծ մարդիկ ենք ոչ պաշտոններ ունենք մենք ինչ ունենք իսկելու ես չեմ հասկանում միշտ զարմացել է այդպես բանը որ մենք իսկելու բաներ ունենք եւ չենք կարողանում իսկել Աստված գիտի չէ՞ մեզ հետո մենք ասում ենք ինչի՞ պետք է ես ինչը թակավորի ես կուզենայի թակավորը ունեի բա դու բան չունես, իշխանություն չունես, ուզում ես սալին ուտես, ճարը լուսավես, հավակես, բանի ինկվիզիցիայի կրակների վրա կովարվես, բա որ իշխանություն են ասի իշխանես, դա մենք չգիտենք, կտաստած մարդկանց սարկել է գիտի։ Վերջը, մի քիչ շեղվեցի, Հովաբը ես մարդներ, որը մեծ վնաս էր ասել, Աստծո թագավորությանը, Իսրայելին, որտեղ երկու հատ իրանից լավ զորավար, երկու հատ իրանից լավ մարդ սպանել էր, Եվ սպանել են նենգաբար, ոչ թե պատերազմի դաշտում, ոչ թե հավասար կրվում։ Սպանել էր, ըստ կարելի ասել թիկունքից, սպանել էր խաբելով։ Եվ ինքը հաստատել էր իր սպանապետությունը, արդեն այդ երկուսին սպանեց, իրանից լավը չկար Իսրայելում, ինքը դեռ սպանապետել մնաց, չփոխեց, որտեվ լավագույնը ինքն էր արդեն։ Քանի որ երկու իրանից լավերին սպանել էր, եւ Աստծո թագավորության մեջ, Աստծո եկեղեցում մեջ շատ մեծ ավերներ գործեց։ Հիմա երրորդ, քանի որ ժամանակ չունենք, երրորդը կարդանք։ Բենյամինյան ես սերունդի ձևով Սեմեին, ասում է Դավիթը, երբ որ ես փախում էի Աբիսալոմի երեսից, ինքը ինձ ծանր անեց։ Ինչ էր ասում է Սեմեին Դավթին, երբ որ ինքը փախում էր։ Ասում է դու Սավուլի տունը կոտորել ես, դու բանը արյունահեղ մարդ ես, Աստված քո դեմն ա բերում եւ այսպես անիծում էր, հայերում էր, քարեր էր նետում, հող էր նետում սրանց վրա եւ այս մարդիկ ուզում էին Դավթի շրջապատ ուզում էր գնալ սրանց բաներ, Դավթի ասում էր թողեք, թողեք թող անիծի, միգուցե իրոք տերն ա իրան նմարկել։ Բայց երբ որ Տերը թագավորությունը վերադարձրեց եւ Դավիթը տեսավ որ Աստծո սրտով չեն ես ապստամբությունը եւ այլն եւ ինքը հասկացավ որ այս մարդը մի շատ վատ բան էր արել։ Ինչ էր արել, գիտեք։ Աստված Դավթին խոստում էր ծվել իր սերունդների մասին եւ Աստված Դավթին ասել էր օրհնելով օրհնել եմ քեզ քո սերունդների նույնիսկ խոստում էր տվել բանը հավիտենական թագավորի մասին։ Խոստում էր տվել մի թագավորության մի թագավորի որը
չի անցնակրես թակավորությունը, երբեք չի վերջանալու, սա Քրիստոսի խոստումն էր, Մեսիայի խոստումն էր, Հիսուսի խոստումն էր, եւ Սեմեին անիծելով Դավթին անիծում էր Քրիստոսի։ Ո՞վ կարա անիծի Քրիստոսի, Ները։ Եվ Դավիթը Սուրբ Հոգով լցված մարդ լինելով, շատ մարդկանց ներած դնելով, շատ մարդկանց պատվությունները լավություն հատուցանելով, նույն Սալովի սերունդին նույն բանի։ Այս երկու մարդկանց ասում անպայման կսպանես Սողոմոնին և իրան սպիտակ մազերը, ճերմակ մազերը արյունով գերեզմանք իջացնես, որպեսզի այս ամեսքը վերանա Իսրայելի վրայից։ Քրիստոսին անիծողը պիտի մեռնի, ներառի հոգի ունեցողը պիտի չապրի եկեղեցու մեջ։ Այսօր սպանություն չկա, բայց մենք պետք է նայենք մեր սիրտը, ինչպիսի հոգի է մեզ ղեկավարում, իմ ցանկությունների, իմ ազգական շահի, իմ ես նեղ փոքրիկ հեռանկարներն են ինձ ղեկավարում, թե ես հավիտենական հեռանկարով եմ ապրում, ես ուրախանում եմ, որ ինձ լավ մեկը առաջացավ ստեղ, որտեղ Աստծո թագավորությունը կտարածվի, ես այդ թագավորության զավակյան վերջապես։ Թե ես թագավորությունը ինձ հետաքրում է այս ժամանակավոր, այս մի քանի տարվա մեջ, որ իմ անունը դուրս գա, իմ մասին խոսեն եւ այլն։ Եվ երկրորդը, ես որ անիծում եմ Աստծո ժողովրդին, Աստծո մարդկանց, ես անիծում եմ Քրիստոսին, որը իրանց մեջ է, այսպես չի, Քրիստոսը մեր մեջ չի, այո, մենք հավատում ենք, որ Քրիստոսը մեր մեջ է, բայց հավատում ես Քրիստոսը մեր մեջ է, ո՞նց ես անիծում և կորով կամ քրոջդ, այ Քրիստոսն ես անիծում։ Մեր ես ճամբարի տասնամյակը պետք է նշեինք, Լևոնը, Աստիկը, մի քանի երիտասարդներ մոտեցան ինձ, ասցին եկեք մեծ քեֆ անենք, մեզ ծախսանենք, ես կտրականապես դեմ էի, ասում էի չէ, ես աղքատության մեջ ի՞նչ քեֆ անենք, մարդիկ հացիքով չունեն, մենք դնենք փողեր, ծախսենք քրիստոնյաների փողերը քեֆ անելու, մարդիկ պետք է գային դրսից և այլն, վերջը յազվացան, համոզեցին համայրը, բայց իհարկե ես այդքան շուտ համոզվող չեմ, բայց ես գնացի և մի հատ սրբերի կյանք էի կարդում այդ ժամանակ, մի հատ դեպք կարդացի և տեսա, որ իրանց ասած Աստծո էր, իմ մերժել Աստծո չէր, ես որ մերժում էի սխալ էի անում, ես ճիշտ էի մտածելակերպով, պետք չի ես աղքատության մեջ չողպանել անել և այլն, բայց ես կարդացի այս սրբի կյանքը, որ ամենամեծ ճգնավորներից մեկն է աշխարհում հայտնի, համարյա չի կերել, չի խմել, բան այսպես, բայց իրա մոտ մեկը գալիս լսում են սրա մասին, մի քանի օգով գնում են, տեսնեմ ո՞նց ապրում, որ իրանք էլ սովոր են սրա կյանքից, գնում են թե չէ մի հատ ցեղանա գցում դեմները, վերում լցում ակերեք, սրանք դե ծամոցում են, բան ուտել ասում են, այսօր փայլով մենք լսել ենք, որ դու ծում ես կամ հարցրես ուտում ամիսներով, բան ես ինչ հաշվես դեր լսեց, ճող սեղա, դե ճող իրանց բանով էլի պարզը, իրանց ունեցածի չարկովա։ Այվաղ մի հատ թուզը, մի հատ ծուկը մեր շոխություններ համարվում են, տանապատական մի հատ։ Հիմիկվա ռեստորանների ճոխություններ մի պատկասեք, կոկակոլը բան չկար։ Այն։ Եվ ես մարդը մի հետաքրքիր բան ասում, երբ որ կարդացի եք, ասցի անում եք այդ քեֆը։ Ասում եք, երբ որ դուք գալիս եք, երբ որ ես մենակ եմ, ես իմ ծոնը պահում եմ բանի, պահկը պահում եմ Աստծո առաջ, բայց երբ որ հյուր եմ ընդունում, գրված է, որ հյուրը, հյուր ընդունելով դու ասպահորի մանունով հիշում եք, չէ ասպահորի Մարկարյանով, Մարկարի ընդունեց, Մարկարեի վարձ կստանավան, այս բանն է բերում, և ասում ես Քրիստոսի անունով եմ ձեզ ընդունում, ասկան ինքը հասկանով որ մարդը Քրիստոսը չի, այո, բայց Քրիստոսի անունով ընդունում է իր եղբորը, իր եղբայրներին, ասկան Քրիստոսին է ընդունում, իսկ Քրիստո հարսանիքի ժամանակ ծոնք չեն պահում հարսանքավորները, պեսան եկել է, չէ, պեսայի ժամանակ, ինչ-ինչ տոնց կտանքես է ինտես, բայց հասկացակ ինչ է, այսինքն եկել է մարդը, ինքը որպես Քրիստոսի անդունում և հարսանիք են անում, որտեղ պեսան ներսան, ծոն պահելու բանդը, ծանի մաստա, եթե դու ուզում ես ծոն պահես, հարսանիք մի գնա, եթե չես ուզում պահանես, մի գնա հարսանիք, բայց որ գնացել ես, թթված դեմքով բան մի նստին դեր, դու գնացես հարսանիք, հարսանքում քեֆ են անում, ուրախ անում, եթե դու գտնում ես իդեալագիչսկի դեմ ես, դրան մի գնա հարսանիք, եմ վերջ, սա է քրիստոնեական մոտեցումը, բայց գնալուց մարդկանց մի մեզ դաս են ստանում և վերադառնում են Աստծուն, մենք էլ տասնամյակ արեցինք, լավ քեֆ արեցինք և
Եվ այդ մարդկանց ընդունեցին դրսից, ներսից, բոլոր քրիստոնյաներին, այստեղ շատ մեծ մասը չէ, բայց ահագին մարդ ներկա էր այդ բանին, տեսանք, հիշում եք ինչ, քեզ արեցին ուրախություն. Մենք ձեզ եւ այդ մարդկանց, որ դրսերում եկել, դրսից եկել էին, մենք ընդունեցինք որպես Քրիստոսով եղբայր քույրեր, եւ Քրիստոսը մեր մեջ էր, եւ մենք ուրախություն արեցինք. Հա, այսպես է, դրա համար մենք մեր քրոջը, եղբորը, պետք է որպես Քրիստոսի մարմնի մեկ մասն այնք, ինչպես ավետարանը մեզ սովորացնում։ Մենք ինքներս մեզ Քրիստոսի մարմնի մեկ մասն դնայինք, եւ Քրիստոսի մարմնի մեջ ինչը որ լավա, ինձ էլ ալավ, եւ ինչը որ վատա, ինձ էլ ալավ, որտեղ եթե ես ինձ չեմ պետրել իմ մարմնից։ Դրա համար Հովաբի արածը, Էսսեների արածը շատ մեծ մեղք էր Իսրայելին, ես մեզ դեն, ես բանը Դավթի դեն չէր, Դավթի դեն մարած բոլոր մեղքերը Դավիթը ներել է, կարդացեք Դավթի կյանքը դեն, ես երկուսը ոչ միայն չի ներել, այլև բանին ասում է իր Սողոմոն որդուն, ասում է դու քո իմաստությունը գործադրի եւ սրանց սպանի, չնայած այն մեկին խոսք է տվել, որ դրա համար ասում է ես չեմ կարող սպանել, էլի որտեղ ինքը խոսք է տվել երթվել Աստծո, որ չի սպանել, որովհետեւ իրանց մեղքը Դավթի դեմ չէ, իրանց մեղքը եկեղեցու դեմ էր, Իսրայելի դեմ էր, այսինքն Աստծո ժողովրդի դեմ էր, եւ Աստծո ժողովրդի դեմ իրանք ով է դուրս գալի Աստծո ժողովրդի դեմ, Սատանան դեմ, Սատանան է դուրս գալի, եւ այն մարդիկ, որոնք դուրս են գալի Աստծո ժողովրդի դեմ, ինչ ոչ ուզում ունենան, ինչ պաշտոն ուզում ունենան, ինչ ուզում հակած դեմ, այն մարդիկ, Լևոն ջան, այն աղջիկները, որ պատմում էր, եթե դուրս են գալի Աստծո ժողովրդի դեմ, լեռի հոգին է իրանց մեջ, լեռի հոգին, կան շատ գեղեցիկ գաղափարներ, ասեմ, կոմունիստների գաղափարները մենք սովորել ենք, ընդդիր գաղափարներ, հավասարություն, բուրժուական ֆրանսական հեղափոխությունը, եղբայրություն, ո՞վ է դեմ եղբայրությունը, հավասարություն, հա, երրորդը ինչ էր, ազատություն, ընդդիր, ինչ արեցի, Ֆրանսիայի կեսին գերիլոտինով սպանեցի, հանուն ազատության, հանուն եղբայրության, հանուն հավասարության պետք է բոլորին սպանային, նույնը բոլշևիկներ արեցին, նույն արմեն բոլոր այդպեսի հանճարեղ չքնավ գաղափարներ, ասես Սատանան է, ինքը լույսի հրեշտակի նման է գալիս, լույսի հրեշտակի, դրա համար մի բան անելուց առաջ, մի բանին միանալուց առաջ, մի բան ծրագրելուց առաջ, մի հատ աղոթ քանենք, մենք հո հիմար չենք, Աստծո իր իմաստության հոգին ազդում է մեզ, աղոթ քանենք, տեսնենք ինչ հոգի ա մեզի դրան առաջնորդում, գաղափարը կարա սերուն լինի, բան չունեմ ասելու, բայց դու տես ինչ հոգի ա, բա մենք որ չենք կարողանում հոգիները քննենք, որ մենք չենք կարողանում Աստծո ճանապարհները քննենք, մենք ինչ ենք ուզում այս աշխարհի մարդկանցից, անընդհատ սպանվում են, անընդհատ բարենանում, եւ մեր ուրեմն պերսպեկտիվան, մեր հեռանկարը թող Աստվածային լինի, թող Աստծո հեռանկարի հետ համընկնի, այդ ժամանակ մենք կանենք այն, ինչ որ Աստված ուզում անի, եւ Աստծո անունը փառավորվի, եւ մեր մեջ ես ամեն չար բաները կվերանան, ես հավատում եմ սրան, թող Աստված օրհնի բոլորիս, փառավորվի իր Սուրբ անունով, ամեն։